Հարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնն աշխատում է ուղիղ եթերում, մենք շարունակում ենք ներկայացնել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար կառավարության կողմից իրականացվող սոցիալական աջակցության ծրագրերի ընթացքը։ Այսօր խոսելու ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից իրականացվող երկու սոցիալական աջակցության ծրագրերի ընթացքի մասին, խոսքը 40+10,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի մասին է և 50,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի։ Հարգելի հայրենակիցներ, բայց մինչ այդ կարճ իրազեկում կենսաթոշակների նշանակման մասին, ինչպես արդեն իսկ տեղեկացրել ենք, դեկտեմբերի 11-ից Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ընդունում է դիմումները կենսաթոշակների նշանակման, խոսքը այն հայրենակիցների մասին է, ովքեր նախկինում Լեռնային Ղարաբաղում արդեն իսկ ստանում էին կենսաթոշակները, խոսքը սոցիալական կենսաթոշակների մասին է, աշխատանքային, հաշմանդամության, զինվորական, այսինքն բոլոր այս կենսաթոշակների նշանակման մասին է։ Դիմումները շարունակում ենք ընդունել online.ssa.am հարթակի միջոցով և այսօրվա դրությամբ, դեկտեմբերի 20-ի դրությամբ արդեն իսկ իրականացվել է 10,629 կենսաթոշակի և այլ դրամական վճարումների նշանակում։ Տեղեկացնեմ, որ այն նշանակումները, որոնք կիրականացվեն այս տարվա ընթացքում, կիրականացվեն դրանց վճարումները դեկտեմբեր ամսվա ընթացքում, և կենսաթոշակները կհաշվարկվեն հոկտեմբեր, նոյեմբեր և դեկտեմբեր ամիսների համար։ Այսքանը կենսաթոշակների նշանակման մասին, վերադառնալով սոցիալական աջակցության ծրագրերին, ինչպես արդեն իսկ նշեցի, խոսելու ենք 40+10,000 դրամ և 50,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրերից, և հարցերին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Աննա Ժամակոչյանը, բարի ձեզ, Տիկին Ժամակոչյան, սկսենք Տիկին Ժամակոչյան 50,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրից, դիմումների ընդունման վերջնաժամկետը, ինչպես արդեն իսկ մեր հայրենակիցներին տեղեկացրել ենք, դեկտեմբերի 15-ն է, բայց կան հայրենակիցներ, թեպետ գերակշիռ մեծամասնությունը 109,395 շահառու արդեն իսկ ստացել են 100,000 դրամ սոցիալական աջակցության ծրագիրը, բայց ունենք հայրենակիցներ, ովքեր բավարարում են պայմաններին, բայց առայժմ չեն ստացել աջակցությունը, հետևաբար չեն կարողանում նաև դիմում ներկայացնել 50,000 դրամ աջակցության ծրագրի համար։ Այս խումբ հայրենակիցների համար ինչ այլընտրանքային տարբերակ են առաջարկում։ Ուզում եմ տեղեկացնել նախև առաջ շնորհակալություն հնարավորության համար և ուզում եմ տեղեկացնել մեր հայրենակիցներին, որ մենք ամսի 15-ի դրությամբ ընդունել ենք բոլորի դիմումները, ովքեր որ ներկայացրել են դիմում, անկախ նրանից իրենք այդ պահին հանդիսացել էին 100,000-ների շահառու թե չէ, հետագա մշակման նպատակով, բայց քննարկումները շարունակվեցին կառավարության ներսում և այս առաջիկա կառավարության նիստին 5-7 օրը մեր նախարարությունը նախաձեռնեց փոփոխություններ կառավարության որոշման մեջ, և այս առաջիկա կառավարության նիստով կամրագրվի փոփոխություն, որով հնարավորություն կլինի 50,000-ների դիմումների ստացումը ապահովել մինչև 24 թվականի հունվարի վերջ։ Այսինքն բոլոր այս դեպքերում, երբ որ կան որոշակի դեռևս շահառուներ պոտենցիալ, որ կարող են դիմել, նրանք հնարավորություն կստանան առաջիկայում կրկին դիմելու, և այդ հնարավորությունը կպահպանվի մինչև հունվարի 30-ը։ 31-ը։ Տիկին Ժամակոչյան, հնչում է շատ հաճախ հարց, խոսքը 40+10,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի մասին է, որ դիմումը լրացնելիս հաճախ հայրենակիցները բաց են թողնում երեխայի տվյալների լրացումը։ Նախկինում չունեինք հնարավորություն որևէ կերպ խմբագրելու դիմումը, ինչ ենք առաջարկում այս պահին։ Այս պահին ևս լրամշակվել է համակարգը և արդեն կարծում եմ բավական վաղուց մի քանի շաբաթ է, ենթադրում եմ, որ արդեն ունենք հնարավորությունը խմբագրելու, այսինքն բոլոր այն ծնողները, որոնք բաց են թողել երեխաների մասին տվյալների լրացնելը, կարող են իրենց հաստատված դիմում ունենալու պարագայում մուտք գործել կրկին նույնականանալ համակարգում և ավելացնել երեխայի տվյալները։ Շատ լավ, Տիկին Ժամակոչյան, եթե անձը Հայաստանի Հանրապետությունից բացակայի, դիցուք հոկտեմբերին լքել է երկիրը, դեկտեմբերին վերադարձել է, արդյոք կկարողանա դառնալ շահառու և ստանալ իրեն հասանելի աջակցությունը, օրինակ դեկտեմբեր ամսից։ Շատ լավ հարց է, այս մասով ևս ունենք գործող կարգավորում, բոլոր այն դեպքերում, երբ որ մարդիկ բացակայել են և չեն դիմել և վերադարձել են հաջորդ ամիս, հաջորդ ամսվա դիմումի ժամանակ մենք դիմումը մշակելիս, մենք կդիտարկենք նաև բացակա օրերի քանակը նախորդ ամսվա համար և հաշվի առնելով, ուրեմն նոյեմբերից սկսած, հա, բացակայության օրերի թիվը, եթե դրանք կլինեն պակաս 10 օրից, նրանք կստանան աջակցությունը նաև նախորդող ամիսները, այսինքն նոյեմբերից սկսած նախորդ ամիսները։ Շատ լավ, Տիկին Ժամակոչյան, իսկ առհասարակ վճարման գործընթացում ինչ պատկեր ունենք հիմա։
Վճարման գործընթացում, գիտեք, որ մրտվյալները պարբերաբար խումբ-խումբ մշակվում են, տարբեր, ուրեմն ամեն շաբաթ փորձել ենք անպայման մշակել տվյալները եւ արձագանքել, հա, վճարումները կազմակերպել, եւ պետք է նշեմ, որ առաջիկայում մենք պատրաստվում ենք ոչ միայն ավարտել նոյեմբերի վճարումները, այլ մյուս շաբաթվանից կսկսենք դեկտեմբերի վճարման գործընթացը, դեկտեմբեր ամսվա համար վճարումները, եւ հույս ունենք, որ ամենամեծ մասը կվճարենք այս տարի եւ կավարտենք։ Չլավտիկին Ժամակոչյանից, դիմումների ընդունման գործընթացն ինչ փուլում է։ Դիմումները գիտեք, որ ընդունվում էին հետեւյալ սկզբունքով, այսինքն իրենք մարտիկ դիմումը լրացնում են մեկ անգամ եւ դիմումի տվյալները հետագայում մշակվում է ամեն ամիս աջակցությունը կազմակերպելու համար, փոխանցումներ տրամադրելու համար։ Այդ կանոնը չի գործում միայն այն դեպքում, եթե մարտիկ մերժվել են, այսինքն մերժվելու դեպքում հաջորդ ամիս կրկին անգամ անհրաժեշտ է դիմում լրացնել։ Իսկ եթե մարտը մի անգամ դիմում լրացրել է, բարեհաջող աջակցությունը ստացել է, նա լրացուցիչ դիմում լրացնելու կարիք չունի։ Շնորհակալություն Տիկին Ժամակոչյան, հարգելի հայրենակիցներ, սոցիալական աջակցության ծրագրերի ընթացքը հետևյալն էր, ինչպես արդեն իսկ ներկայացրեց Տիկին Ժամակոչյանը, վերադառնալով կրկին սոցիալական երաշխիքներին, այսինքն կենսաթոշակների նշանակմանը, կրկին հարկենք համարում տեղեկացնել, որ կենսաթոշակների նշանակումը խոսքային հայրենակիցների մասին, ովքեր Լեռնային Ղարաբաղում արդեն իսկ ստանում էին կենսաթոշակները, կարող են դիմել միասնական սոցիալական ծառայության online.ssa.am հարթակի միջոցով կենսաթոշակների նշանակման համար, հարգելի հայրենակիցներ, քանի որ հաճախնջում են նաև հարցերը պարտադիր պայմանների իրականացման, եւս մեկ անգամ տեղեկացնենք, որ կենսաթոշակների նշանակման համար պարտադիր պայման է ունենալ հաշվառում, անհրաժեշտ է մոտենալ անձնագրային բաժիններ, եւ կրկին իրազեկում ենք, որ անձնագրային բաժինները աշխատում են նաեւ շաբաթօրերին, սպասարկելով բացառապես Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին։ Միաժամանակ տեղեկացնում ենք, քանի որ կա մտահոգություն նաեւ հերթերի հետ կապված, տեղեկացնենք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին online հերթագրվելու անհրաժեշտություն չկա, վերջիններս կարող են մոտենալ տարածքային կենտրոններ, այսինքն անձնագրային բաժիններ, և սպասարկվել արտահերթ։ Իսկ մենք այսքանն ենք նախատեսել այսօրվա համար, կհանդիպենք, հաջողություն։